ավելի քան 200 գազել մագնիշի 5 միկրոավտոբուսի փոխարեն, այսու հետ բնակիչներին կսպասարկի շուրջ 100 ավտոբուս։ Հուլիսի 1-ից գործարկվել է միանգամից 9 երթուղի։ Ինչպես խոստացել էինք, 9 նոր երթուղի կգործեն Երևանի փողոցներում և կսպասարկեն մեր երևանցիներին։ Տեսնում եք, վարորդները նոր համազգեստով են։ Բարի երթ բոլոր երթուղիներին և կարևորը անփորձանք երթևեկություն վարորդներին և ուղևորներին։ Ի վերջո դառնում ցիվիլ քաղաք։ Հոգնել ենք փոքր գազելներից, նեղված ճանապարհ գնալուց, որտի հարմարավետ է, լավը միշտ էլ գովելի է։ Մաքուր, ակուրատնի, ամեն ինչ տեղը տեղի։ Շախմատի ձիչ ենք դառնա։ Չէին իմանա, մի օր գազելիս ճիշտենք, թե չէ։ Մենք էլ ենք լավը զգում, որ ունենք հասարակական տրանսպորտ։ Մենակ են, որ մաքուր ու ակուրատնի գնում ենք, դա արժեն արժե ամեն ինչ։ Արտակին տեսքից է ներևում վարորդը ինչպես է պատրաստվում իր աշխատանքին, դա շատ մեծ նշանակություն ունի։ Տեսակ հավատալներ շնչում, երբ որ տեսնում ես ամեն ինչ տեղը տեղին է։ Արդեն ես զգում եմ, որ արդեն ես Եվրոպայում եմ գտնվում։ Երևանը շարունակում է տրանսպորտային համակարգի բարեփոխումները փուլ առ փուլ իրատեսական դարձնելով նախագծի իրականացումը։ Արդիականացված երթուղիներում ի դեպ առանձին ուղեգծեր փոփոխվել են։ Անամաշ գազել տիպի տրանսպորտային միջոցների 60% արդեն իր շահագործումից հանված է։ Բարեփոխումները շարունակական են լինելու եւ օգոստոսի 1 եւ օգոստոսի 15-ի դրությամբ առաջի փուլը կավարտվի բարեփոխումների։ Բացի որակյալ ավտոբուսներից ռեֆորմն ընդգրկում է ոլորտային մի շարկողություններ։ Հիմքում անհատական մեքենաներից հուսալի եւ հարմարավետ հասարակական տրանսպորտին անցնելու գործընթացի ապահովումն է։ Հասարակական տրանսպորտի կարևորությունը որում է, որ ժողովրդի համար հաճելի լինի դրանից օգտվելը։ Տեսնում ենք բարեփոխումները անզեն աչքով արդեն։ Երևանում եւս արդեն կարելի է հանդիպել ավտոբուսի առանձնացված գծերի։ Առաջինը Գայի Պողոտայում է, երկրորդը Սարալանջում։ Գայի Պողոտայով անցնում են գրեթե 26 հասարակական տրանսպորտի երթուղիներ, եւ դա հենց հիմնական պատճառը ընտրությունը կատարել այստեղ, որտեղ տվյալ ավտոբուսի առանձնացված գծի նպատակն ու իմաստը կանգնում է նրանում, որ առավելությունը տրվում է հասարակական տրանսպորտին։ Գծերը ինչքան շատ լինեն, այդքան հարմար կլինի բոլորի համար, թե մեր թե ուղևորների համար։ Մեզ համար ավելի հանգիստ կլինի քշելը, ուղևորների համար ավելի լավ կլինի շուտ աշխատանքի հասնելը եւ տուն վերադառնալը։ Բնականաբար փոփոխությունը ինքը ունի դրական միտում, ուղված է ընդհանուր առմամբ ճանապարհային երթևեկության որակի բարելավմանը։ Որպեսզի այս փոփոխությունը գործի, առաջին հերթին վարորդները պետք է լինեն համբերատար, չխախտեն ճանապարհային երթևեկության կանոնները եւ մասնավորապես չերթևեկեն հասարակական տրանսպորտի համար առանձնացված գոտիով։ Նախատեսված են տույժեր։ Պիլոտային այս ծրագիրը կդառնա կոնցեպտ ու կընդգրկի այլ փողոցներ։ Յուրաքանչյուր Խաչմերուկի մոտենալիս ավտոբուսային գիծը ավարտվում է եւ հնարավորություն է տալիս վարորդին վերադասավորվելու շարքերի։ Սա շատ կարեւոր է, որով վարորդները չեն օգտագործում այս հնարավորությունը, որի արդյունքում օգտագործում են երկրորդ երթևեկելի գիծը, որը մենակ ուղի է տալի, որը առաջացնում է նաև խցանումներ այլ վարորդների նկատմամբ։ Երբ որ գոտին առանձնացված է ընդհատվող գծանշումներով, այդ հատվածներից թույլատրվում է մուտ գործել գոտի ուղևոր իջացնելու եւ նստացնելու նպատակով։ Բացի այդ, այն դեպքերում, երբ որ տրանսպորտի միջոցը պետք է կատարի շրջադարձ։ Մինչև սեպտեմբեր Երևանյան երթուղիներում այլևս գազելներ չեն լինի։ Ընդհանուր առմամբ 363 միկրոավտոբուսային շարժակազմերը ամբողջությամբ կփոխարինվեն ավտոբուսներով։ Երևանյան բազմաբնակարան շենքերի վերելակների շահագործման ժամկետը 25 տարի է, բայց դրանք ավելի քան 4 տասնամյակ սպասարկում են քաղաքացիներին։ Միշտ սարկում ենք այդքան, բայց շուշուտ փչանում է էլի։ Երևանի քաղաքապետարանը 2023 թվականի ծրագրով շարունակում է վերելակների փոխարինումը առավել մեծ ծավալներով։ 35 տարվա վերելակը ինչ վիճակ պիտի լինի։ Այսի փրկությունը
Ունենք 3 պայմանագիր, առաջին պայմանագրով թվով 100 վեհելակի փոխարինումն է, երկրորդ պայմանագրով թվով 400 վեհելակի փոխարինումն է, և համապատասխան երրորդ չափաբաժնով երրորդ մրցույթի արդյունքում թվով 200 վեհելակ նախատեսում, որպեսզի փոխարինվի։ Մեկ վերելակի տեղադրման համար մինչև 40 օր է տրված, ժամկետից շուտ ավարտելու համար շենքերի ամեն մի մուտքում առանձին խումբ է աշխատում։ Միաժամանակ տեղադրվում է ավելի քան 100 հասցե, խմբերը տարբեր աշխատանքներ են կատարում հին վերելակի ապամոնտաժում, նոր վերելակի տեղադրում, կարգաբերում։ Շարժիչից մինչև խցիկ ամբողջությամբ նոր վերելակները հագեցած են անվտանգության տարբեր համակարգերով։ Նոր վերելակների հետ կան UPS համակարգեր, լույսերը անջատելու դեպքում կամ դատարման դեպքում, եթե բնակիչը կամ ինչ-որ մեկը լինում է վերելակում, այդ դեպքում տվյալ հարգում կամ մեկ հարգ վերև կամ ներքև դռները բացվում են, և բնակիչը նորմալ դուրս է գալիս։ Մեր վերելակները այնքան զարգացած են, որ ես ամռան շոգերին ունենք ստեղ հովացման սիստեմ, հա, որը որ միացնում ես, ինքը ամբողջ վերելակը հովացնում է։ Նոր վերելակները նաև էներգախնայող են և շուրջ 50%-ով նվազեցնում են էլեկտրաէներգիայի ծախսը։ Վերելակները հարմարավետ են նաև հենաշարժողական ու տեսողական խնդիրներով անձանց համար։ Մամուսինը, որ երբեք չէր իջնում, այ հիմա կիշտ։ Շատ ուրախ ենք, որ փոխեցին մեր վերելակը, նորն են դրել։ Շատ կոմֆորտով լավն է, պետք է պահպանենք։ Հասցեների ընտրությունը, թե որոնք պիտի փոխանվեն, որոշում են ըստ անհրաժեշտության, որն է ավելի վթարային, որից ավելի շատ ահազանգեր եղել, թեժ գծեր եղել։ Այս տարվա ծրագիրը հաշվի չառած, դեռ 3198 վերելակ փոխանման անհրաժեշտություն ունի։ Որպեսի վերելակները հաճախակի չխափանվեն, բնակիչները պետք է պահպանեն ու խնամքով օգտագործեն։ Տեղ սպասարկումը տեղադրումից հետո 1 տարի իրականացնում է կապալարում։ Ընթացիկը համատիրությունների վերելակային ծառայությունների ուժերով է։ Վերելակները 400 և 630 կիլոգրամ բերնատարողության են, մոգիլով լիֆմաժգործանի արտադրության են, արտադրված են հատուկ տեխնիկական բնութագրով, որը որ սահմանված է Երևանի քաղաքապետանի կողմից։ Նախքան շահագործումը բոլոր վերելակները պարտադիր մասնագիտական փորձաքննություն են անցնում։ Բոլոր վերելակները համարվում են արտադրական վտանգավոր օբյեկտներ։ Նոր վերելակը տեղադրելուց հետո ներկայացնում են փորձարկման։ Վերելակի բոլոր անվտանգության հանգույցները ստուգվում են, եթե այն համապատասխանում է անվտանգության բոլոր պահանջներին և վերազինման փաստաթղթերին, այդ դեպքում տրվում է գործարկման եզրակայություն, որը իրենից ենթադրում է շահագործման թույլտվություն։ Վերելակների փոխարինման ծրագիրը քաղաքապետարանն իրականացնում է համայնքի միջոցներով։ Այս տարի արդեն նաև կառավարությունն է մեծապես աջակցում։ Օրենքի շրջանակներում ոչ մի պարտականություն և պարտավորվածություն համայնքը չունի, որպեսզի վերելակները փոխարինի, քանի որ մեր վերելակները հանդիսանում են մեր բազմամրակարան շենքերի ընդհանուր բաժնային սեփականատերերի սեփականություն և գույք, բայց համայնքը գիտակցելով, որ մեր վերելակային տնտեսությունը բավականաչափ հնամաշ է և բնակիչների սոցիալական վիճակը թույլ չի տալիս, որպեսզի իրանք իրանց համար առանձին վերելակ գնեն, այդ իսկ պատճառով քաղաքապետարանը նախաձեռնել է այս ծրագիրը։ 2019 թվականից մեկնարկած ծրագրով Երևանում արդեն իսկ 1041 վերելակ է փոխարինվել։ Ծրագիրը շարունակական կլինի նաև հաջորդ տարիներին, մինչև Երևանի բազմաբնակարան բնակելի բոլոր շենքերի վերելակները լինեն փոխարինված, անվտանգ ու ապահով։ Երևանում Մուշավան թաղամոսն ունի շուրջ 1600 բնակչություն։ Այստեղ գոյուղի երբևէ չի եղել։ Ես իսկ 40 տարի ստեղ ապրում եմ, ուզեցել ենք տան մեջ սարքենք, ամեն հարմարությունը ունենանք, բայց գոյուղի համար չենք ունեցել։ Փախչեկում տուալետներ են ունեցել, այդ տուալետներում հետո ջրերն էլ միացրած եղել սառուներով է գնացել, մեկը փոս է սարքել, իր համար միացրել է, այդ ձևով էլի միշտ ուզեցել ենք, երազել ենք, որ այդ գոյուղիցը ունենանք, էլի։ Երևանի քաղաքապետարանի նախաձեռնությամբ Մուշավանում այժմ կառուցվում է նոր գոյուղատար համակարգ։ 4.6 կիլոմետր երկարությամբ ցանցը հնարավորություն կտա ամբողջությամբ լուծել թաղամասի առաջնահերթ ու ամենակարևոր խնդիրը։ Սկսել ենք իրականացնել գոյուղագծի ամբողջությամբ զրոյից նոր կառուցում։ Տարածքը երբևէ չի ունեցել գոյուղագիծ, և սա մինչև Աթոյան փողոց
այս գիծը հասնելու է։ Կառավարության ֆինանսավորման իրականացվող ծրագրերից է սա։ Մոտ 240 միլիոն արժեցող ծրագիրը հիմնովին է լուծում մշականի գոյուղագծի հարցը։ Այս պահին կառուցել են 300 գծամետրը, խողովակները պոլիեթիլենային գոֆրատիպի SN8 մանիշի խողովակներ են, բարձր որակի։ Աշխատանքները նախատեսվում է ավարտել և ցանցը շահագործման հանձնել մինչև տարեվերջ։ Զուգահեռ բնակիչները կկարողանան ներքին միացումներն անել։ Ծրագիրն էապես կբարձրացնի բնակիչների կյանքի որակը։ Մեծ պատասխանատվությամբ մենք էլ աշխատում ենք, որ բնակիչների համար լավ բան անենք։ Մեր 15 տարվա մեջ անընդհատ դիմել եմ։ Մի անգամ ասեցինք Ավինյանին, ինքը կատարած երախոսումը, շատ ակուրատ են աշխատում են։ Չենք պատկերացնում, որ մարդիկ չենց դուրս տրած, կմոտենանք, աշխատեն և կանենք ավարտին հասցնեն։ Կոյուղի անցկացնելը շատ կարևոր է, շատ։ Այդ գարշահոտություններից էլ կվերանա, որ ասում են զարգանում ենք անցկացնել։ Կոյուղագծի կառուցումը նպատակ ունի հետագայում հարակից տարածքների կոյուղագծերը ևս զրոյից կառուցել և միացնել այս ցանցին։ Երևանում ընթանում է նաև կոյուղատար համակարգերի վերակառուցում։ Խաղաղ Դոնի 23 հացեն քաղաքի ամենամեծ շենքն է։ Տարիներ շարունակ այստեղ կոյուղաջրերը լցվում էին նկուղներ, բնակիչների տներ։ Այսօր արդեն տեխնիկան աշխատում է բակում։ Մոտ 2300 բնակչություն ունեցող շենքա 2023 թվականին կարացինք հասնել նրան, որ վերջնակվես այս շենքի խնդիրները մենք կարող ենք լուծենք եւ ամբողջ երկայնքով շենքի կոյուղագիծը իր ոտիկներով, որը կպտում է շենքին, փոխվում է։ Ամենամեծ խնդիրը դա է, որ արդեն լուծվում է։ 2020-ից 2022 թվականներին Երևանում կառուցվել ու վերակառուցվել է 11 կիլոմետր կոյուղագիծ և հեղեղատար համակարգ։ Միայն այս տարի ծավալները շուրջ 14 կիլոմետր են։ 26 հասցեներում 12 կիլոմետր երկարությամբ կոյուղատար համակարգ է վերակառուցվում։ Երկրորդ ծրագիրն իրականացնում է Վիոլաջուր ընկերությունը 1.4 կիլոմետր երկարությամբ։ Հատուկ հսկողություն է աշխատանքների որակի նկատմամբ։ Հնամաշ մետաղական խողովակները փոխարինվում են նոր ու ավելի շատ թողունակությամբ խողովակներով։ Երևանի ներքաղաքային կոյուղատար համակարգի երկարությունը 1200 կիլոմետր է, որի մոտ 80% այսօր փոխարինման կարիք ունի։ Ցանցի արդիականացումը պահանջում է լուրջ ներդրումներ, իսկ համայնքային միջոցները բավարար չեն։ Երևանի քաղաքապետարանը գույքագրել է ոլորտի առաջնահերթ և հեռանկարային խնդիրները կազմել ծրագրային փաթեթ։ Ծրագրի քննարկման արդյունքում վստահ եմ, որ քաղաքապետարանի կողմից ֆորմալիզացվեն բոլոր նկատառումները և ըստ այդ մեր կներկայացվի առաջարկ Հայաստանի Հանրապետության կառավարությանը մայրաքաղաքի կոյուղատար համակարգի առաջնահերթ և հեռանկարային խնդիրները լուծելու առումով։ Երևանի զարգացումը պետք է նպաստի նաև քաղաքացիների համար հարմարավետ միջավայրի ստեղծման ու ապահովմանը։ Փուլ առ փուլ համայնքը լուծում է մայրաքաղաքի տարիներ շարունակ չլուծված խնդիրները։ Երևանի քաղաքապետարանի շինբարեկարգման վարչության ծրագրերով 2023 թվականի վերանորոգվում է Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու հարակից տարածքը, ասեմ, որ չկար ընդհանրապես ոռոգման ցանց, այստեղ լինելու է 290 մետր սնուցման ճրագից ոռոգման և մոտ 700-800 մետր ներքին ցանց ոռոգման, տեղադրվել են 7 նոր դիտահորեր։ Սա դարերով մնայուն աշխատանքա Երևան քաղաքի համար, շատ բարդ պահանջներ ադրված ստեղ։ Պատասխանատվությունը, որը մեր ընկերությունը վերցրել է իր վրեն ու հաստատ հասցնելու է իր վերջնակետին։ Տարածք ամբողջությամբ կեղտի մեջ էր, մաղճել ենք և Երևանն ենք հանձնելու գեղեցիկ տեսքով։ Ունենալու ենք շատ գեղեցիկ և նորարարական լուծումներով շատրվաններ, կառուցվել է պոմպակայան, հատուկ այդ շատրվանները գործարկելու համար։ Ջրավազաններին և շատրվաններին տրված է հետաքրքիր լուծումներ, լինելու է գրանիտե հատակներով,
Եվ շատրվանները այնպես է կառուցվելու, որ երեխաները կարողանան քայլել շատրվանների միջով, լինելու են գրանիտե քարե նստարաններ, LED լուսավորություն, այնպես որ մարդիկ կարող են գալ իրենց ժամանցը հետաքրքիր անցկացնել։ Այս նախագիծը կարծեք թե փոխում է, նոր երանգ է տալիս եկեղեցու տարածքին, նոր շունչ է տալիս, եւ այս նախագիծն էլ մի տեսակ ուրախություն է եւ եկեղեցու համար, եւ նաեւ այս շրջանի բնակության համար, ինչու որովհետեւ եկեղեցու տարածքը աղքատիկ է եւ այս շատրվանները եւ մնացած հանգստյան գոտիները, որ ստեղծվում են, իրենք լցնելու են մարդկանցով եկեղեցին։ Երևանի քաղաքապետարանը վերսկսում է քաղաքացիների ընդունելությունը նոր կարգով։ Քաղաքապետարան դիմաց և գրավոր մերժում ստացած քաղաքացիները մերժմանորից 2 ամսվա ընթացքում կարող են մասնակցել ոլորտային պատասխանատուների ընդունելությանը։ Մասնակցության համար անհրաժեշտ է նախապես հերթագրվել, ներկայացնելով գրավոր դիմում։